Վերածնվող Հայաստան կուսակցության խորհրդի անդամները հետապնդվում են իշխանությունների կողմից, հայտարարում է կուսակցության նախագահը, ձերբակալությունների ու կալանավորումների նոր ալիք իրականում ուղղակի վենդետա չէ, համոզված է կուսակցության նախագահը։ Մեղրի հոշորացված համայնքի ղեկավար Մխիթար Զաքարյանը երեք դատարանը որոշում կայացրեց, որպեսզի կալանավորի 2 ամսով, մինչ այդ կալանավորվել է Մամբել Փարամազյանը, Քաջարան հոշորացված համայնքի ղեկավարը։ Միջնորդություն է արդեն ներկայացվել 3 ԿՀ Արտուր Սարգսյանին անձեռնամխելությունից զրկելու վերաբերյալ։ Վրեժի քողի տակ Հայաստանի նոր տարածքները հանձնելու համար հող է նախապատրաստվում, կարծում է Իշխան Սաղաթելյանը։ Պատական չէ, որ պատերազմի ընթացքում Սյունիքի ինքնապաշտպանությունը կազմակերպած համայնքի ղեկավարներին այսօր շատ հստակ քաղաքականություն է իրականացվում և մարդկանց փորձում են ձերբակալել ու կալանավորել։ Համոզմունք դիտե Փաշինյանն էլ չի հերքում, քիչ է հանդես է գալիս հայտարարություններով։ Ինքը գնաց Տաուշում, հայտարարեց անկլավների մասին և ծառայությունից ազատեց մեր ամենամարտունա գեներալներից մեկը։ Ընտրություններից հետո Նիկոլ Փաշինյանը քաղաքական տերոր է սկսել, նկատել է Իշխան Սաղաթելյանը, երկրի միակ դատախազը, քննիչն ու դատավորը այսուհետևինքն է։ Ինքը կայացնում է քաղաքական որոշումներ, իսկ ուժային կառույցներին և իրավապահներին մնում է իրենց երևակայության արդյունքում հորինել կեղծ մեղադրանքներ և հստակ հետապնդումներ իրականացնել։ Այսպես վարչապետի աշխատասենյակից իջեցված հրահանգներով կորզվում են ցուցմունքներ, օրինակ Որոտանի բնակիչներից, մյուս համայնքների ղեկավարներին ստիպում են հրաժարական տալ։ Սյունիքի ղեկավարներից մի քանիսն էլ հակառակը հայտարարում են, իրենց մոտ ապօրինություններ տեղի չեն ունենում։ Հայաստան Դաշինքում վստահ են, Սյունիքի զարգացման հիմնադրամից անհետացած 300 միլիոն դրամն է իր սև գործն արել։ Գումարները բաժանվել են պարգևավճարների, միգուցե տեսքով օգնության, սոցիալական նպաստների, այդ կերպով բաժանվել է։ Կտեսնենք, որ պետական միջոցներով կաշառք բաժանելու բազմաթիվ դեպք։ Արդիական խնդիրներից մանդատները վերցնել չվերցնելու հարցով էլ Դաշինքը հայտարարությամբ հանդես կգա հուլիսի 16-ից հետո, երբ սահմանադրական դատարանն իր որոշումը հրապարակի։ Մենք մանդատների վերցնելը դիտարկում ենք հետևյալ տեսանկյունից. արդյոք այդ մանդատների վերցնելը մեր պայքարին նոր խթան հանդիսանալու է և արդյոք նպաստելու է մեր պայքարի ընդլայնմանը։ Դաշինքում շարունակում են պնդել, խորհրդարանական ընտրություններում չեն պարտվել, հաղթանակն իրենցից գողացվել է։ Արսեն Դումանյան, Աշոտ Ադումյան, Լրաբեր։